Գյուղական բնակավայրերի փողոցների լուսավորության հարցը Արմավիրի Աքիլեսյան գարշապարն է։ Համեստ բյուջե ունեցող փոքր գյուղերում լուսավորության ցանցի արդիականացման ուղված տասնյակ սուբվենցիոն հայտեր կային 2021-ի ծրագրերում, բայց շատերի համար սա անհասանելի ճոխություն է։ Միավորված ազգերի զարգացման ծրագրի կայուն համայնքներ ծրագրի փորձագետները Արմավիրի մարզպետարանում համայնքների ղեկավարներին եւ համայնքապետարանների ներկայացուցիչներին ներկայացրեցին կայուն համայնքներ ծրագրի կողմից մշակված էներգետիկ ենթակառուցվածքների բարելավման համաֆինանսավորման մոդելը։ Ներ չի ունենում համայնքը հետագայում ամեն անգամ, չգիտեմ, փոխարինման աշխատանքներ կատարելու կամ նախ գնելու։ Այս դեպքում նաև 5 տարվա երաշխիք է դրամատրում ընկերությունը, քանի դեռ մենք ծրագրային, որպես այդպես ասած, իրականացնող կան, վերջնական փոխարինման պատասխանատու հանդիսանում ենք։ Դուք ոչինչի հետ կորուստ եք, լավ եք չացած, տեղեկացում եք, որ չացել է, հանում եք, մենք գալիս ենք, նորը բերում ենք, ինը տանում ենք։ Երբ որ արդեն մեր ծրագիրը կավարտվի, դուք ուղիղ կապի մեջ պիտի լինեք հենց այն մատակարարի հետ, որը ապրանքները Հայաստանը ներմուծել եւ արդեն նույն պրոցեսը ինքն է կատարում։ Ծրագրի նպատակն է գյուղական բնակավայրերի կենտրոնական եւ երկրորդային փողոցների լուսավորության միջոցով առկա ենթակառուցվածքների եւ բնակիչների կյանքի որակի բարելավումը, փողոցային լուսավորության համակարգերը ժամանակակից եւ էներգախնայող լուսատուներով փոխարինելու միջոցով համայնքի ծախսերի կրճատումը եւ համայնքային ռեսուրսների արդյունավետ օգտագործումը, լուսատուների արդիականացման միջոցով փողոցային լուսավորության համակարգերի շահագործման ժամկետների երկարացումը, համայնքների անդամների բարեկեցության եւ կյանքի որակի բարձրացումը։ Արմավիրի համայնքապետերին անհանգստացնող հարցը էներգախնայող լամպերի արժեքն է։ 45,000 դրամ արժեքով լամպը ըստ քննարկողների թանկ հաճույք է։ Արժեքը 45,000 դրամ է։ Այո, մենք հատը 45,000 դրամ։ Իրենք իրականում ներմուծված են։ Չինաստանի արտադրություն։ Ու մինամենը կարող է 20,000 դրամ։ 45,000 դրամով ստեղ 3,10,50,000 մենք կներենք ինձ պատասխանում էլի։ Մենք դες փորձում ենք տեղադրված արդեն սակայն չգիտեմ մի քանի դրամ։ Իմ ուտը չինական 50,000 Փորձագետները կուտակված լարվածությունը արագացրեցին։ Նախագիծն իրականացվում է 80-20 չափաբաժին համաֆինանսավորմամբ, այսինքն 1 լամպը համայնքի համար մոտ 9,000 դրամ կարժենա։ Արմավիրի մի քանի համայնքներում պիլոտային ծրագիրն արդեն գործարկվել է։ Արարատի մարզում տեղադրել ենք Զանգակատուն Սիս և Դեղցուտ համայնքներում 100 լամպ Զանգակատանը, 28 Սիսում, 38 Դեղցուտում և Արմավիրի մարզում փորձնական տեղադրել ենք Արևաշատում իդեպ տեղադրել ենք 60 լամպ եւ 15 Տանձուտ համայնքը 38 լամպ է տեղադրել, արդյունքից գոհ են։ Երկրորդային փողոցների լուսավորության համար արդեն դիմել են։ Ծրագրից օգտվել ենք, պիլոտային ծրագիրը 2021 թվականին ենք օգտվել, արդեն շահագործվել են։ Մեր կենտրոնական փողոցը ամբողջությամբ արդեն լուսավորված է, հները հանել ենք, այդ նորն ենք տեղադրել, որը շատ էֆեկտիվ է եւ էներգիա է խնայում եւ լուսավորությունը շատ ավելի հզոր է։ Ծրագրից օգտվել ցանկացողների միակ մտավախությունը սպասվելիք համայնքների խոշորացումն է։ Եթե իրենք գրանցվեն ծրագրում, իսկ նոր խոշորացված համայնքի ղեկավարը չցանկանա շարունակել գործարքը, ծրագրի միակ բացական կողմը ըստ ներկաների տրամադրվող լուսատուների քանակի սահմանափակ լինելն է, առավելագույնը 100 լուսատու։ Արևիկ Սարդարյան, Վարդան Տերտերյան, Արմալուր։